Մենք ունենք տեսլական զարգացման։ Առաջին տեսլականը դա Հայաստանում հայկական հանքարդյունաբերության շղթայի մեծացումն է։ Աստված մեզ տվել է հումք, էժան հումք, որ մենք կարողանանք դա օգտագործենք մեր ապրանքների մեջ։ Ինքը ունի մասշտաբային տեսլական, ինչը որ մենք տեսնում ենք այս մեծության մեր տարածաշրջանային, ինքը միջազգային համաշխարհային մեծության է ուզում տա։ Ուրիշ մարդ չէր կարող Հայաստանում փոփոխություններ բերել։ Եթե բերեին, մենք ուրախ կլինեինք, կպաշտպանեինք այդ մարդուն։ Պատկերացրեք, ունենք հանք, պղնձի հանք ունենք բերի հող, բայց հանքից հանում ենք հանքանյութը, չենք ստանում պղինձ, հողն ենք ծախում Չինաստանին, չենք օգտագործում աստվածատուր մեր հնարավորությունը։ Հողից ստանում ենք ամենալավ բերք Հայաստանում, բայց տարվա մի մասը ջուր չկա։ Պատկերացնում եք Հայաստանի ամենաբերի հողը, ջուրը մի հատ նասոսի հույսին է։ Դա ընդհանուր մեր տնտեսական մոդելի մասին է խոսում, որ մարդիկ չեն հասկանում, թե Աստված մեզ ինչ է տվել։ Մեղրին Հայաստանի փոքր պատկերն է, ունի մեծ հնարավորություն հյուսիս-հարավ ճանապարհի, ունի հնարավորություն Իրանը հյուսիսի հետ կապելու, ունի հնարավորություն արևելք-արևմուտքի հետ կապելու, ունի հնարավորություն գյուղատնտեսությունը գերզարգացում ապահովելու, բայց ոչ մի բան չենք անում։ Մենակ ասֆալտ ենք անում, ժողովուրդ ջան։ Հայաստանը տարածաշրջանի ամենամեծ պոտենցիալով երկիրն է։ Հայ ժողովուրդը տարածաշրջանի ամենաուժեղ ձեռներից ազգն է։ Առաջին անգամ պետք է փորձենք ունենանք տնտեսական գործիչ, որ գործ անի, որ աղքատությունը հաղթարի, որ զարգացում ապահովի։